Նորա ջան, ես կուզեից բացատրել ես ոչ արտասահմանյան ոչ ինչ ասել, հա? Այսինքն Հայաստանի սահմանից ոտքը դրեցիր դու արտասահմանա։ Սկսած Վրաստանից մինչև, չգիտեմ, Բրազիլիա, որ ոչ ի մասին ախոսք։ Դե հայկական մենտալիտների մեջ ոչ չափից դուրս։ Էլի չհասկացա, կներես։ Մենտալիտետ։ Լավ, միգուցե կփորես կհասկանանք։ Երաժշտություն։ Շատ լավն է։ Նորայր, իսկ ուրիշ արտասահմանյան ուղղություն կարող ես մեզ ներկայացնել։ Այս մարդը բոլոր արտասահմանյան ուղղությունները պարեց։ Այսինքն դու այս պարը, որ պատրաստել ես մեզ, ուրիշ պար։ Ճիշտ է, ես չեմ պատրաստվել, հարավոտ աշխատանքից մեկից եկել եմ ստեղ։ Հա։ Ինչ ես աշխատում դու։ Գարեջրի գործարանում որպես փամուր։ Հա։ Իսկ ո՞նց գարեջուր։ Չէ, ընդառապես խմիչք է սեշում։ Քեզանի ծերեմա, գարեջուր խմող չես։ Նորայր ջան, ինչի համար ես եկել այստեղ։ Զվարճանքի։ Այստեղ։ Այո։ Չէ։ Հաղթելու։ Եթե ասված պես ուզես։ Այս նախագիծը նայել ես, դու անցած նախագիծերը։ Հա։ Նայել ես։ Տեսել ես ոնց են պարում։ Այո։ Ինչ տարատեսակ պարեր են պարում։ Հիմա ասենք, եթե դու անցնես այս փուլը, մյուսներում եթե հարկ լինի կարաս, մյուս տեսակները պարես պարատեսակները։ Այո, իհարկե։ Իսկ ես պայն կարող ես իմպրովիզ քո սիրած ոճից մի փոքրիկ հատված։ Առանց երաժշտության։ Ինչ ոճի մեջ, հայկական։ Որն ուզում ես, որ ցանկ, որը քոնես։ Ինչո՞ւ մի շարժում, պտույտ, ինչո՞ւ մի բան։ Վստահ, ծափար ենք, հա Նորայր։ Դիևի հայկական։ Հա, քիչ է։ Նորայր ջան, այդ հայկականն էլ արտասահմանյանի նման բառացի։ Շատ նման է։ Ես ասում եմ ոչ։ Ես էլ ասում եմ ոչ։ Իսկ ես քեզ մի հատ փոքրիկ խորհուրդ կտամ, մտի ինչ որ Գյումրիում մի հատ պարային ստուդիա եւ թող քեզ մի քիչ ուղություն տամ, որովհետեւ բեմականը շատ լավ է, բեմը զգում ես, քեզ վստահ ես զգում, բայց պարային ոչ մի բան չցուց տվի։